Երկելի ունգընտիրներ, մեր զրուցակիցն է հեղափոխական երկեր ու մեկնաբան Ընգեր Քարնիկ Սարգսյան։ Բարև։ Ընգեր Քարնիկ, ինչպես գիտենք, ռադիոյանի առաքելությունն է հայ հեղափոխական երկը լսելի դարձնել համայն աշխարհի հայության։ Ինչ ունի կսելիք այս գծով։ Նախ շնորհակալ եմ աս ինտերվյուին համար։ Ես բավական ժամանակ առաջ լսեցի ձեր ռադիոյանի մասին եւ գիտեի, որ սկիզբը նման հեղափոխական երկերով կսպրվեր, սակայն հիմա ընդհանրապես կլսեմ ամեն տեսակ երկ, որոն համար ուրախ եմ, որովհետև որպես ռադիոգայան անպայման որ պետք է դարբեր քույներ ալլան երկերու, շատ ուրախ եմ, որ երիտասարդ ռադիոգայան է եւ գմախտեմ, որ երկար ժամանակ գտիմանակ այս արվեստի մեջ ենք, կկաչալերեմ ձեզի որպես երիտասարդներ, որ հայեցի երկերը գսպրեք ձեր ռադիոգայանին, ամբես որ հաջողություն ձեր աշխատանքներուն եւ նորանոր հաջողություններ։ Շնորհակալություն։